Նինոցմինդայում կաթիգինը կրկին նվազել է։ Մեր շրջանում բնակչության մեծ մասը զբաղվում է անասնապահությամբ և հողագործությամբ։ Նրանց համար եկամտի աղբյուր է հանդիսանում կաթը և կաթից վերամշակված կարակն ու պանիրը։ Սակայն այսօր գյուղացու կաթը գին չունի։ Գրեթե բոլոր գյուղերում առկա է այս խնդիրը, և ոչ ոք չի կարող կանխատեսել, թե վաղը ինչ գնային տատանում կգրանցվի կաթի գնի մեջ։ Այս մասին իր դժգոհությունն է հայտնում փոքր Խանչալի գյուղի բնակիչ Տիգրան Ավաքյանը։ Եթե մինչ այժմ կաթը կարողացել էին իրացնել մինչև 1,70 թետրիով, այսօր 1 լիտր կաթն արժե 1,20 թետրի։ Նաբազեկորա вообще մի դիք հաշվոր դուսկել թափես կաթը։ Քիչինացած, ինչ կեղական խորա բարբարով։ Տանջանքը ճաժե ճոբնին հախ կուտաս։ Կամ ես մենք երթա կաթնե լարի 10 կապեկի, լարի 20 կապեկի կարնին, ինե քաթո պեինո բերգով կարնին։ Արնի էլ խոճի են, հաշմե թափ են կտուս։ Հա թթվել է, հա իքեղը, հա ես էներ, բայց մեր տանջանքը լիշնի կերթա։ 140 լարը չոպնի պարակ ուտաս։ Ամենաշատ ինչ կա ներ կաթինգինը բարձրացել։ Մեր մայդ 70-ն են ավել չէ։ Լարը 70-ն են չէ բանդրծ։ Մեր գերգեղանը բանդրծվել են հուշ չէ։ Վետևեք ես եմ երկաղին կաթը յուղայինը։ Յուղայինն է չի եմ բանդրծնը, թադրտնի ինգը։ Գեղաներ են թոպկենին այդ է զավոտը, մեզ խնչալի։ Կսեն ձերը յուղայինը։ Հիմի այդ յուղային ինչը գելոր միերի լարի 20-ի չատ։ Են ոնց է կսեր յուղային չես ման։ Դի այդ որ առավելություն։ Անի մաստ կաշխատինք։ Ենքամ որ աշխատանք ունինք։ Ավարա չենք մնա։ Նիս կենենք, դուս կենենք, չոբան գերտանք։ Չոբան է 140 լարի է, մեկ ովին հախը։ Չոբան էր թողին։ Դյանը դուր եկամուտը դուր դյանը չդի։ Թոնը կային դեն կփախի գերտա կես նայն փեն։ Քսեն բայց դի խանջալու թոնը կա, թոն հետ չկա։ Քարտոլն ինչ որ տանել են քերվա մակուր դաստիրն է։ Հերվա դիզանը։ Երու խոտ կար խոտն է մալը չգերով։ Հերվա խոտ էս տարի է գոգտի։ Ես տարի որ թոն չերավ հերվա խոտին պես կլի։ Եդ որ է մեզ վլաժն ես չգանը։ Խոնավտուն չգա չորձավ աստիղ իր գովին լիզուն գխարի խոտը ուր էր ուտեր։ Պապուկ տելոր է նիկե ուտե։ Սաղ անդանելի վիճակ է բար։ Իստ եղ էստը կաբրինք։ Մե քանին տարի դեվ էստեսի կե գասպարու պես պակվի։ Մեր այսի պակալենյանը ինչ է կսի մեր ավքանաթորա մեկ էլ ունքի թողնի պախնին կերտան, եվ որ հետակրկր չկա պան չկա։